Այսօր Արցախի հերոս Մենուա Հովանեսյանը կդառնար 34 տարեկան։ Նա անմահացավ Մարտի դաշտում, իբրև օրինակելի հրամանատար, մինչև վերջին շունչը թշնամու դեմ կատաղի կռիվ տալով և փրկելով իր զինակից ընկերների, իր զինվորների կյանքը։ Կզրուցեմ Արցախի հերոսի մոր, Հայասպետ հիմնադրամի հիմնադիր, տնորեն, որդուս, հասարակական կազմակերպության նախագահ Կարին Տոնոյանի հետ։ Բարև ձեզ, արգելի Տիկին Տոնոյան, իմ խորին խոնարհումը ձեզ և լույս լինի ձեր որդու հիշատակը։ Մենուայի սխրանքը բացառիկ է, ինչպես բացառիկ են մեր հազարավոր մյուս հերոսների սխրանքները, նրանցից յուրաքանչյուրի սխրանքը և հերոսությունը։ Մեզ ցավոք նրանց անունները մինչև հիմա դեռևս չեն ասում, նրանց թիվը չեն ասում։ Եվ գիտեք, երբ մենք համեմատում ենք հաճախ Արցախեն առաջին մեզ համար հաղթական պատերազմի հետ, որտեղ ևս մենք հազարավոր զոհեր ունեցանք և սգավոր մայրեր ունենք, ես կարող էի հասկանալ նրանց վիշտը, բայց նաև նրանց հպարտությունը։ Իրենք գիտեին, որ իրենց որդիների կյանքի գնով իրենք ազատագրած Արցախ ունեն, և դա իրենց հպարտությունն էր։ Դուք էլ, ես էլ գիտենք հարյուրավոր այդպիսի մայրերի։ Ես սարսափում եմ պատկերացնել, թե որը պետք է լինի այս պատերազմի զոհերի մայրերի մխիթարանքը։ Ես սարսափում եմ դա պատկերացնել։ Նույնը, հաղթանակը կարող է ուշանալ, բայց եթե այդ հաղթանակի ձգտման բուն նպատակը արդար է, այն մի օր անպայմանել է վերադառնալու է։ Ես չեմ կասկածում և գոնե երբևէ չեմ հաշտվի մինչև կյանքիս վերջ, որ իմ որդու և որդիների, որովհետև բացի նրանից, որ նաև շատ հայասպետներ են զոհվել, միևնույն է, բոլոր զոհվածները դառնում են քեզ հարազատ որդիներ, նրանց զոհաբերումը պիտի անիմաստ մնա։ Անկախ նրանից, որ նրանք դավադրության զոհ են դարձել, բայց նրանք գիտեին, որ գնում են իրենց հայրենիքի համար կռվելու, և հետևաբար նրանց նպատակը սրբագույն էր, սրբազան էր, և չգիտեմ, գուցե ինքնախապեությամբ եմ հիմա ես ինձ սփոփում, տարապում, բայց այնուամենայնիվ ես հավատում եմ, որ մենք մի օր հետ ենք բերելու այդ ամենը, հիմնական ենք հետ բերելու, այլևս չեն լինելու Տեր Պետրոսյաններ կամ չգիտեմ Նիկոլներ ու մյուսները, հա, որոնք բացի դրանից նաև այս 30 տարվա բոլոր իշխանական թևերը չեն լինելու, թույլ չենք տալու, որ լինեն այդպիսին, որ երկինը այնքան թուլացնեն, որ հնարավորություն տան մի խեղկատակի դավադրաբար հանձնելու, և դրա համար ուղղակի անբարո կերպով, անմարդկային կերպով զոհելու, գիտակցված զոհելու հազարավոր երիտասարդների կյանքեր։ Գալու է այդ օրը։ Այդ օրը գալու է։ Անպայման։ Այդ օրը դուք հնարավոր ամեն ինչով մոտեցրել եք, տասնամյակներ շարունակ, վերջին տարիներին մենք դա տեսնում ենք, դա մեր աչքի առջև էր, ձեր ամենօրյա աշխատանքը հայասպետների, նժդեհիկների ոգին, ձեր կրթադաստիարակչական գործունեությունը, ցավոք գործող իշխանությունը դա ոչ միայն չգնահատեց, այլև կասեցրեց և բերեց այլ արժեհամակարգ, բայց ձեր վստահությունը անգամ այս ծանր փորձությունը անցնելուց հետո, Տիկին Տոնոյան, մեզ առավելևս չպետք է իրավունք տա մտածելու, որ այդպես չի լինելու, այդպես լինելու է, և մենք վերադառնալու ենք մեր արմատներին։ Գիտեք, 30 տարին մեզ համար է երկար թվում, բայց ժողովրդների կյանքում պատմության մեջ դա ընդամենը ակնթարթ է։ Շատ պետություններ են պարտություն կրել, հետո վերադարձրել իրենց հաղթանակը, և վերջո 30 տարի առաջ նույն Ադրբեջանը նույն վիճակում էր, և մենք էլ կհաղթահարենք սա։ Կհաղթահարենք և օգուտ կքաղենք այս մեծ ցավից, որովհետև մենք այլևս թույլ չենք տա, որ մեր երկիրը այդպես իշխեն, այդպես ղեկավարեն։ Հիմա ես հայտարարում եմ ցանկացած մեկի, որը վաղ իշխանության է գալու, ուշ թե շուտ սա գնալու է, իրեն իր տերերն են տանելու,
Եվ հիմա որ չի գնում, թող որևէ մեկը չմտածի, որ ինքը չի գնում։ Ինքը պարզապես պետք է, իրեն հիմա դեռ շարունակում են օգտագործել։ Անհրաժեշտ պահին, երբ որ ինքը արդեն որպես օգտագործվելիք լաթի կտոր, այլևս պետք չի լինի, իրեն կտանեն։ Չգիտեմ, թե դրանից հետո ով կգա, շատ կուզեի, որ ազգային ուժեր կան։ Բայց ով էլ գա, թող իգիտություն ընդունի, ես հիմա այստեղից եթերից հայտարարում եմ։ Օր ու արև չենք տալու ցանկացած իշխանության և երբևէ թույլ չենք տալու, որ կրկնվի հինը։ Մենք շատ թանկ ենք վճարել դրա համար, որ 30 տարի ինձ ճանաչողները գոնե գիտեն, որ ես միշտ էլ պայքարի մեջ եմ եղել, բայց մեր պայքարը պիտի խոստովանենք, որ թերի է եղել, կիսատ է եղել, և արդյունքում տվեցինք ամենաթանկ։ Այլևս ոչ ներելու տեղ կա, ոչ նահանջի տեղ կա, բոլորը շատ լավ գիտեն, որ մենք հիմա անդունդում ենք, և ամեն ինչ պիտի անենք, որ ունենանք հզոր ընդդիմություն, ես չեմ ասում իշխանություն, ես ասում եմ ընդդիմություն, որովհետև երբևէ այդ 30 տարում Հայաստանի դժբախտությունը եղել է այն, որ մենք ընդդիմություն այդպես էլ լավ չունեցանք, և արդյունքում երկիրը հյուծելով բերեցինք, հասրեցինք նրան, որ մի խեղկատակի դրեցինք իշխանության, հնարավոր եղավ նրան բերել իշխանության, եթե մենք այդքան տարիներ այդպես թելի ապրած չլինեինք, հնարավոր չէր լինի փողոցից մի փողոցային ծաղրածուի բերել իշխանության, և այսպես երկիրը վերածել ուղղակի զավեշտի թատերաբեմի։ Ես որդուս թեմայից անցա դրան, որովհետև դրանք շահկապված են, որովհետև իմ որդին զոհն է այդ խաբեության, իմ որդին ուղղակի սավառնում էր դեպի կռիվ, որովհետև հավատացած էր, որ նոր տարածքները հետ բերելու, և նրա թռիչքը ուղղակի կտրեցին դավադրությամբ, երկուստեք դավադրությամբ։ Ես հավատացած եմ, որ Արցախում միայն մի դավադրություն չի եղել, այնտեղ դավադրությունների մրցավազք է եղել։ Եվ երբ որ հիմա վարչապետ կոչվածը հայտարարում է, որ ես համար մեկ պատասխանատու եմ, բայց ոչ համար մեկ մեղավորը, ես ուղղակի հաց եմ տալիս, այդ դեպքում ով է մեղավորը, այդ դեպքում բացահայտիր, դու չէ՞ որ հիմա առաջին տեղում ես, ինչու մեղավորը չի դատվում այդ դեպքում, հերթական անգամ փորձում ես խաբեության մանիպուլյացիայի գնով ժողովրդին խաբել, բացիր ուրեմն ով է մեղավորը, գնանք միասին մեղավորին դատենք։ Իհարկե, եթե այդպես լիներ, կբացվեր, կան մեղավորներ, մենք բոլորս էլ գիտեք, Հայաստանը շատ փոքր է, ժողովուրդն էլ բոլորը բոլորին ճանաչում են, շատ լավ գիտենք, որ այնտեղ ուրիշ բաներ են տեղ ունեցել, ինչեր մինչև փաստերով չունենանք, ասելու իրավունք չունենք, բայց կունենանք այդ փաստերը։ Բայց պետք է լինի շատ մեծ և արդար դատականություն, և բոլորը պետք է ստանան իրենց արժանի պատիժն ու պատասխանատվությունը։ Այո, և ով էլ գա իշխանության պիտի իմանա, որ մինչև այս անցած 30 տարվա մանրակրկիտ վերլուծությունը չլինի, ես ինչու եմ ասում 30, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ ես չեմ հաշվում Արցախյան առաջին ազատամարտի հաղթանակից, ես հաշվում եմ հենց ազատամարտի օրերից, երբ որ պատերազմի կողիտակ Լևոն Տեր-Պետրոսյանը քանդում էր ամբողջ արդյունաբերությունը, հզորագույն արդյունաբերությունը, և երկիրը բերում էր այն վիճակի, որ պատերազմից հետո այլևս չկարողանա ոտքի կանգնել։ Սրա համար բոլորը պետք է պատասխան տան, և այս ամբողջ տարիների մանրակրկիտ վերլուծությունը պետք է կատարենք, որպեսզի նորից սկսենք ապրել։ Գիտոնան, հիմա երբ դուք խոսում եք, ես հիշում եմ Հայասպետ հեռուստախաղը, որ իմ սիրելի հեռուստախաղն էր, ես որևէ թողարկում բաց չէի թողնում, և հրաշալի հիշում եմ, որ ամենատեսանելի հատվածում դրված էին իմ և ձեր սիրելի և հարազատ Գոհար Մարտիկյանի ապրելու բանաձևը շարքի հատորները, 12 հատոր, Արցախյան պատերազմի, հետո նաև ապրիլյան պատերազմի, և այդ ընթացքում զինադադարի խախտման հետևանքով մեր զոհերի ակնարկ նկարագրությունները։ Եվ մեր սերունդը մեծացավ, կամ գոնե արժեհամակարգ ունեցող մարդիկ մեծացան այդ ակնարկները, ռադիոակնարկները լսելով, կարդալով, և մենք գիտենք, որ Տիկին Մարտիկյանի կյանքը իմաստազուրկ կյանք չէ, որ Տիկին Զարիկի կյանքը դուշման Վարդանի մոր իմաստազուրկ կյանք չէ, նրանք իրենց հերոս որդիների Աշոտ Չախոյանի, դուշման Վարդանի և մյուսների մայրերը իրենց կյանքը դարձրել են իրենց որդիների հիշատակի և ազատագրված Արցախի համար պայքար։
Այս պատերազմը եկավ մեզ բարոյալեկելու ցավոք։ Մենք հիմա գլուխներս կախենք, մենք բացի մեր հազարավոր նահատակներից, մենք մեր մեծագույն հպարտությունից ենք զրկվել։ Ես բայց դարձյալ ուզում եմ նորից գալ նրան, որ դուք այսքան մեծ ցավը ձեր մեջ ամբարած, ամփոփած, եթե այդքան լավատեսություն և կենսահաստատություն ունեք, տիկինտոնան, ես ուրեմն վստահ եմ, որ մենք դարձյալ գալու ենք մեր այդ հպարտությանը, դեր մի բան էլ ավելի հպարտ ենք լինելու, ավելի արժանապատիվ ենք լինելու։ Գիտեք, ինչ դժվար է մանկավարժի համար հիմա լսարան մտնել։ Ես 2 ամիս վախեցել եմ մտնել լսարան, հրաժարվել եմ, գնում էի դպրոց, հիմա էլ եմ գնում, շատ հաճախ փակվում եմ ուղղակի իմ սենյակում։ Եվ հիմա իմ աշակերտները լսում են ինձ, մի քանի օր առաջ, երբ որ ես ի վերջո համարձակվեցի մտնել 13-րդ դասարան, բոլորի գլուխները կախ էին, ինչպես դուք եք ասում, աշակերտների։ Իսկ հայասպետի աշակերտների գոնե այդ տարիքում գիտակցությունը մի քիչ այլ է, քան իրենց հասակակիցներին։ Իրենց էլ դաս է տվել Մենուան, հենց ռազմագիտություն էր դասավանդել, ճիշտ է կարճ, բայց դասավանդել էր։ Եվ երբ սկզբից ասացի, ինչ եք զգում պատերազմի արդյունքից, բոլորի աչքերում հուզմունք հայտնվեց, արդյունք, և բոլորը գլուխները կախացին։ Եվ հենց այդ պահին նաև ես վերհաստատեցի իմ որոշումը, որ ես իրավունք չունեմ նրանց գլուխները կախ թողնելու։ 40 րոպե դասից հետո, երբ որ վերջում դուրս էի գալիս դասարանից, ասացի, ձեր որոշումը ինչ ենք անելու, ոնց ենք ապրելու, ձեր հավատը ուր է տանում ձեզ։ Եվ աշակերտները բոլորը արդեն շատ բարձր գլուխներով ասացին, պատրաստվելու ենք նոր հաղթանակի։ Իրավունք ունենք մենք արդյոք այսօր կոտրելու հաջորդ սերնդին։ Ոչ, մենք նրանց պետք է պարզապես այս սխալների վրա սովորեցնենք։ Մենք պարզապես նրանց պիտի տառապանքի դաս տանք։ Գիտեք, Նժդեհի խոսքերի շատ եմ սիրում այդ ընդամենը 2 տողը, տառապանքին կպարտի աշխարը, տառապանքից են աշխարի բոլոր հանճարեղ երևույթները, գործերը։ Մենք էլ պիտի տառապանքից հիմա նոր Հայաստանը կերտենք։ Իսկ տառապանքից կերտված Հայաստանը պիտի մաքրամաքուր լինի։ Ես գիտեմ, որ ինձ քիչ է մնացել ապրելու, բայց ես կապրեմ իմ սաների մեջ, իմ թորների մեջ, և ինչքան որ ուժ ունեմ, նրանց կսովորեցնեմ պայքարում աններող լինել։ Մենք այսպես պատժվեցինք, որովհետև շատ ենք ներում, մեր ժողովուրդը շատ է ներում, գիտենք, որ դավում են, ամեն օր են դավում, բայց անընդհատ խոսում ենք կուճ գալիս ու ներում, 30 տարի այդպես ապրեցինք, 2 տարի էլ տեսնում էինք ինչ էր կատարվում, ով որ կասի, որ չէր տեսնում, թող ձեռքը խղճին դնի, տեսնում էինք ամեն ազգայինի դեմ արշավ է տարվում, տեսնում էինք ամեն անառակություն առաջ է բերվում, տեսնում էինք, որ Հայաստան են մցրել տրոյական ձի, և մի օր այդ ձի ու մարմինը պիտի պայթի, և ընդեղես պիտի դուրս գան դավադիրները։ Բայց չգիտես ինչու նորից ներում էինք, լռում էինք, սպասում էինք, ինչին էինք սպասում, ում էինք սպասում։ Գիտեք, Մենուայի հետ ամեն օրվա մեր երեկոյան զրույցը կռիվ էր, չէր հաշտվում ինքը, հերթով բացահայտում էր սոռասականներին, գալիս էր խոսում նրանց մասին, հերթով ցույց էր տալիս, թե ինչեր է հայտնաբերել, ով ինչով է զբաղված, ինչ է անում, ինչպես են բանակը ներսից քանդում, ամեն ինչ չգիտեմ անգամ որտեղից գիտեր, անընդհատ։ Ես անգամ արդեն զայրանում էի, ասում էի, դավադրության տեսության հիմնադիրներից մեկը կդառնա Սնորորյա։ Այս կյանքը ցույց տվեց, որ մենք էինք շատ սխալ, ինքը և իր ընկերները սխալ չէին, որ տեսնում էին, բաց աչքով տեսնում էին, թե ինչ է կատարվում։ Դեռ ապրիլ ամսից, երբ որ իրեն հրավիրեցին երկրապահում որպես ռազմակերպչական հրամանատարի տեղակալ ռազմակերպչական գծով, ինքը ուսուցանում էր, հա, հետախուզական գործը, դեռ ապրիլ ամսից խոստացել էին աշխատավարձ, 8 ամիս, մի ապրիլ, մայիս, հա, 7 ամիս աշխատել են, ոչինչ չեն ստացել, աշխատել են նույն նվիրումով, այսինքն անգամ այդ հարցերում էին խաբված իրենք, և քանի որ իրենք չէին գնացել
նաե դրամի համար աշխատելու։ Իրենց համար դա գուցե գործոն է։ Ես հիմա ասում եմ, որ բոլորը իմանան, որ չմտածեմ, որ միայն նախկիններին են խափելու չեն տվել։ Այո, նախկիններից ոչինչով չի տարբերվում այս իշխանությունը։ Իրենց պարգևավճարների կողքին կարող էին աշխատացնել ու ոչինչ չվճարել։ Սասուն Միքայելյանն է ուղում խոսքս, որ հիմա չգիտես ուր է գետնատակի անցել։ Իր բաժին ամոթանքը ինքը ստացավ Եռաբլուրում օրեր առաջ, իր բաժին ամոթանքը, երկրապահը այսքան անպատիվ, այսքան ստորացված վիճակում երբեք չէր եղել։ Գիտեք, երբ որ Սասուն Միքայելյանին նշանակեցին երկրապահի ղեկավար և նա հայտարարեց, որ դրանից առաջ հայտարարել էր, որ հեղափոխությունը ավելի կարևոր է, ավելին էր, քան Արցախի գրավումը, և հետո նրան նշանակեցին երկրապահի ղեկավար, ես հասկացա, որ ամեն ինչ վատ է։ Այդ դա հենց նշանակման գինն էր, դա անկեղծորեն խոստովանեցին իրենք իրենց։ Այո, այդ հեղափոխության մեջ ամեն մեկը ուներ իր տվածի գինը, ամեն ինչ ուներ իր գինը։ Եվ պարզապես Մենուայի մեծ ցանկությունն այնքան էր, որ հետախոզական գործով զբաղվի 16 թվականից հետո, երբ նա վերադարձավ կամավոր էր գնացել, Հորադիզի դիրքերում էր։ Եվ նա վերադարձավ, վերջնականապես որոշեց, որ իր տեղը, այսինքն իր գործը զինվոր լինել։ Ինքը փոքրուց շատ շնորհաշատ էր, շատ շնորհաշատ էր։ Եվ դա իրեն խանգարում էր կյանքում կողնորոշվելու, թե ինքը որ կողմով գնա, որտեղ ինչ անում էր, լավ էր անում։ Փայլուն նկարում էր, կահույքեր արտակարգ հավաքում։ Երբ որ ես իրեն ասում էի, քո դիպլոմով կարող ես ցանկացածա նախարարությունը որևէ գործի մտնել, մեն գուցե կարելի անես, ինքը ծիծաղում էր, ասում էր, մայրիկ, ես գնամ նստեմ գրասենյակի թղթեր թերթեմ, հա, դու ոնց ես պատկերացնում, ես պիտի ստեղծեմ, ես պիտի տեսնեմ իմ սարկածը։ Եվ անընդհատ այդ որոնումների մեջ էր, անընդհատ ինքը նոր բան պիտի սարքեր ու տեսներ, քանդակում էր, կառուցում էր, նկարում էր։ Գիտեք, անգամ ես համոզված եմ, տեսեք, ես չեմ հարցրել, չգիտեմ, բայց անգամ դիրքերում ես համոզված եմ, ինքը դիրք կառուցելուց ստեղծագործել է։ Երբ որ զանգեց, ասացի, որ գալիս ենք, որ ձեզ ինչ անհրաժեշտ որ բերենք, ասաց, անպայման երկու հատ կացին բեր հետդ։ Ես հասկացա, որ ինքն այնտեղ պատրաստվում է նորից իր ինքը ինժեներական աշխատանքներ։ Այո, ինժեներական աշխատանքներ կատարել, և ամեն ինչի մեջ ստեղծագործում էր։ Ցավոք, մեր տարածները չասան իրեն, ընդհատվեց այդտեղ ամեն ինչ։ Հիմա դժվար է իհարկե ապրելը, շատ դժվար է ապրելը, որովհետև դժվար է հավատալը։ Անընդհատ ինձ բռնում եմ դրանում, որ դուռը բացում են, թե չէ, ինձ թվում է, հիմա ինքը ներս կմտնի։ Անընդհատ թորնիկիս Մենուայի որդու Սարդուլի սպասումներն են հոր հետ կապված։ Պլանավորում է, սպասում է, ամեն ինչ ինք իրեն զինվորական, ամեն ինչ հավաքել է մի ամբողջ դիվիզիայի զենք ու զրա։ Եվ դրանք դասավորելով անընդհատ պատերազմ է խաղում, հաղթում, անընդհատ նկարում, որ հայրիկը կա, ցույց տա, որ ինքն էլ է հաղթել։ Շատ դժվար է, ամենադժվարը թերևս առեզիսվելն է անհարյության հետ։ Ասեմ, որ ես էլ եմ փոքր հասակում 3 տարեկանում կործրել հորս, և հիմա շատ դժվար է հասկանալ, որ նույնքեր պիտի մեծացնես նաև թորնիկին։ Հիմա մենք հավաքական անզորության զգացում ունենք, քանի որ իշխանապողություն տեղը չի ունեցել, այս պահին հենց այս վարկյաններին շարունակում է զիջվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, Սյունիքի մարզի Ճակատեն գյուղի մի մասը այս րոպեներին անցնում է թշնամուն, և գյուղացիները դարձյալ մենակ են մնացել և մենակ բանակցում են թշնամու հետ։ Եվ գիտեք, Տիկին Տոնոյան, տպավորություն այն է, որ մենք դեռևս չենք էլ հասկացել, թե ինչ է կատարվել մեզ հետ, իբրև հավաքականություն, եթե հասկանանք Եռաբլուրում այդ աղետը, որ ավելի ստորացուցիչ էր, քան նույնիսկ Բաքվի զորահանդեսը, այդ խաժամուժը, որը ոտնատակ էր տալիս հերոսների տակ գերեզմանները, չէր թույլ տա իրեն նույնիսկ հասնել Եռաբլուրի բարձունք, բայց հասան։ Գիտեք, միշտ լինելու են կան և լինելու են այդպիսիք։ Երբեք էլ որևէ հասարակության մեջ, որևէ ժողովրդի մեջ չի եղել այդպես, որ ամբողջ ժողովուրդը ունենա այնքան գիտակցական բարձր մակարդակ, որ հասկանա իր հետ կատարվածը,
և ինքը որոշի իր ճակատագիրը։ Առավել ևս 30 տարի, իսկ վերջին 2.5 տարում ջանադրաբար այդ հասարակությանը պարակտել են և փորձել թողնել անգրագիտության մեջ։ Եվ վերջո ինչու եք զարմանում, եթե այդ ամբողջը բերեց իշխանության մի մարդու, որը պարզապես անգրագիտության մարմնավորում էր։ Սկսենք նրանից, որ ինքը հիշում եք, ասում էր, մենք Կովկասի ժողովուրդ ենք, մի ամբողջ գիրք կարելի է գրել այդ ընթացքում իր թույլ տված սխալների, որը ես համոզված եմ առավել քան աշխարհագրություն չգիտի և իր համար աշխարհագրություն բառն անգամ ընկալելի չէ, թե դա ինչ է, քարտեզ բառը իր համար, ես համոզված եմ, ընկալելի չէ, և ինքը, երբ որ իրեն գուցե ասում են, որ այս կամ այնպես պիտի գրվի, ինքը իզորու չէ հասկանալու, թե ինչ է նշանակում քարտեզ, միջազգային օրենքներ, սահմանների միջազգային ճանաչում և այլն և այլն։ Սյունիքի նշանակությունը Հայաստանի համար։ Դե իհարկե, դրա մասին ընդհանրապես չխոսենք, իրեն ուղղակի իր տերերը սիմվոլներ են տվել և ասել են, որ այդ սիմվոլներով գործիր։ Իր գալու առաջին իսկ օրից մինչև հիմա ինքը սիմվոլներով է գործում, որոնք ի վերջո բոլորս գիտենք, տեխնոլոգիա է, շատ հզոր տեխնոլոգիա է, և իր այդ ճակերտավոր հաղթանակը հենց այդ տեխնոլոգիաների արդյունք էին, ոչ թե իր անձնային որակների, կամ իր գրագիտության կամ իմացության։ Դրա համար էլ շատ կարճ պիտի տևեր ճանապարհը։ Ինքը օգտագործվելիք էր և ցավալիորեն ասում եմ, որ մենք թույլ տվեցինք, միշտ էլ եղել են մեր թշնամիները արտաքին։ Միշտ էլ նրանք իրենց շահն են փնտրել տարածաշրջանում, որովհետև մենք գիտենք, մենք ինչպիսի տարածաշրջանում ենք ապրում, բայց ի վերջո գտնվեց մեկը, որ ամենահարմարը դարձավ իրականացնելու այն, ինչ հիմա իրականանում է։ Իհարկե ես շատ հարցեր ունեմ նաև, որովհետև ինձ համար գոնե դրանից առաջ կան հարցեր, ինչու այդքան հեշտ եկավ ինքը, ինչպես հայտնվեց Արմեն Սարգսյանը երկրում, ինչու Սերժ Սարգսյանը այդքան հեշտ տվեց իրեն իշխանությունը, միայն ռադիոտան գրավումը չհաշված մյուսները բավարար էր, որ նա ձերբակալվեր որպես ռազմավարական օբյեկտի գրավող, և այս ամենը այսօր այսպիսին չլիներ։ Համոզված եմ, կան բոլոր այդ հարցերի պատասխանները, և այդ բոլոր հարցերը պիտի ստանան իրենց պատասխանները, ոչ թե շուտ պատմությունը տալիս է բոլոր հարցերի պատասխանները, ցավոք դրանք լինում են ուշացած, ցավոք մենք հիմա ապրում ենք այդ չհնչած հարցերի և չտված պատասխանների արդյունքի ժամանակաշրջանում, բայց այնուամենայնիվ կա տիեզերք, կա տիեզերական արդարություն, և ես համոզված եմ, որ դրանք համարյա թե նույնն են, և ի վերջո մի օր անպայման մենք հասնելու ենք դրան։ Ուզում եմ անպայման շեշտել մի կարևոր բան, մենուայիս կորստից հետո, ինչքան էլ որ չեմ հաշտվում, երբևէ դրա հետ գուցե և չհաշտվեմ, Գորիսի քաղաքապետի այդ երիտասարդ հայորդու արածը ինձ մի պահ վերադարձրեց իմ որդուն։ Առաջին անգամ, որ ես տեսա, որ զգացի, որ վրեժիս մի կաթիլը այս պահին լուծվեց, նրա պահվածքներ տղամարդկային և հայեցի պահվածքներ, դրանից հետո նրան միացավ նաև կահանայի պահվածքը, ինչքան էլ որ ասում են, թե եկեղեցական իրավունքի քաղաքականությանը խառնվելու, ինչ քաղաքականության մասին է խոսքը, բոլոր այն մարդկանց եմ ուղում խոսքս, ես չեմ ուզում որևէ հայրենակցի վիրավորել, ասել տգետ եք, չգիտեմ զոմբի եք, ինչ եք։ Հույս ունեմ, ի վերջո նրանք ապրում են մեր հայրենիքում և մեր ժողովրդի մասն են կազմում։ Ի վերջո նրանք մի օր տեսնելու են այս ամինչ, իթե անգամ չեն հասկանալու, բայց տեսնելու են։ Մենք հայրենիք ենք կորցրել, ինչ քաղաքականության մասին է խոսքը։ Եվ որ դու հայրենիք ես դավադրաբար կորցրել, ցանկացած մարդ, անգամ մեր ոգեղեն հերոսները իրենց երկնքից չգիտեմ որտեղից, պիտի պայքարեն այդ ամեն ինչի դեմ, և հոգևորական առավել ևս, դրա իրավունք ունի, նա պարտավոր է դա անելու, բանադրելու դավաճանին։ Մենք ունեցել է, իհարկե, երկու կաթողիկոսները դա արել են արդեն։ Եվ այսօր սյունեցիների պահվածքը
Ինձ ուղղակի նորից թևեր է տալիս, որ դեռ չի կոտրվել հայի ոգին, և մենք շատ արագ ոտք ենք կանգնելու, շատ արագ, թող որևէ մեկը չկասկածի, պարզապես հիմա Նիկոլ Կոչվածը մեր բաց վերքն է, գոնե ինք այնքան ոչ գիտակցություն, ոչ ախր իր մասին չի կարելի որևէ դրական բառ ասել, որ հասկանա, որ ինքը հիմա պիտի հեռանա, որ փակվի այդ վերքը, որ ժողովրդը կարողանա այդ վերքը գոնե սպիացած նորից ոտքի կանգնել։ Այս պահին իր ցանկացած նկար, ցանկացած ելույթ, ցանկացած բան, որ իր հետ է կապված, ուղղակի խելագարության է հասցնում ժողովրդին, և իր հեռանալը օր առաջ ոտքի կկանգնացնի, այսինքն մեզ նորից ուշ կտա մտածելու նորի մասին։ Հարց են տալիս միշտ, ինչ է լինելու, դուք ինչ է նախկիների հետ եք։ Ոչ, նախկիների հետ չենք, նախկիների առասներն էլ շատ լավ հիշում ենք, շատ լավ ենք հիշում, բայց եթե անգամ ենք անուշ կլինենք և կգան նախկիները, ես վերադառնամ իմ սկզբի ասածին, միևնույն է, նախկին այլևս չի լինելու։ Մեր կյանքը երբեք այլևս առաջվանը չի լինելու։ Երբեք առաջվանը չի լինելու մեր կյանքը, և այս Հայաստանը լինելու է բոլորովին այլ Հայաստան։ Իսկ հիմա ամենակարևորը, որ մենք չկորցնենք անկախությունը։ Բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ այս պահին սեղանին դրված է Հայաստանի անկախությունը կորցնելու։ Իրականում մենք կորցրել ենք, իրականում մենք հիմա զախտված երկիր ենք, բայց թղթով չենք կորցրել, իսկ միջազգային դիվանագիտության մեջ թուղթն է ի վերջո կարևորը։ Կորցրել ենք փաստացի։ Այո, իրականում ենք կորցրել ենք, մնում է իրավաբանորեն, ոչանի, այո, որովհետև երբ որ դա ունենք, երբ որ այդ թուղթը ունենք, հա, այդպես կոչեմ, մեծ թուղթը ունենք մենք, ամեն ինչ դեռ արջևում է։ Եվ ես ուղղակի կոչ եմ անում բոլոր հայորդիներին, երբևէ չհաշտվել այդ փաստի հետ, չհաշտվել այն փաստի հետ, որ մենք չենք կարող անկախ ապրել, անկախությունը ամենամեծ արժեքն է, իսկ ստրուկի պես ապրել միշտ էլ կարող ենք։ Ինչ-որ բան զիջել և գնալ խաղաղության, դա ամենաանհեթեթ բանն է, որ օրինակ այսօր սյունեցիներին քարոզվում է, ասում են եկեք ռազմավարական բարձունքները, դիրքերը զիջենք, արոտավայրերը տանք թշնամուն, որ նոր պատերազմ չսկսվի, ով ով սյունեցին կապանցին, որի քաղաքը 92-ին ռումբերի տակ էր, կորնիձորցին, շատ լավ գիտի խաղաղության և հաղթանակի գինը։ Ես հիմա սփոփեմ և սյունեցիներին և մյուսներին, մենք գիտենք, որ այլևս պատերազմները բարձունքների առավելությամբ չի հաղթանակում կամ պարտվում, հա, մենք գիտենք, որ այսօր այլ պատերազմներ են ուղղվում, և թռչող աթեիստների կամ մյուսների համար կարևոր չի դու բարձունքում ես, իհարկե ռազմավարական նշանակություն ունեն, բայց մենք այսօր պիտի մտածենք, անգամ եթե մենք զիջել ենք այդ կարևոր ռազմավարական դիրքերը, հաջորդ մեր տեխնիկան, իսկ մենք այդպիսի մտավոր ներուժ ունենք, չէ, որ հաջորդ մեր իսկ ձեռքով ստեղծած ռազմական տեխնիկան լինի այնպիսին, որ մեզ անգամ ցածից տա այդ հնարավորությունը առաջարժվելու։ Այնպես որ եկեք չկենտրոնանանք դրա վրա, չզիջենք, իհարկե չպիտի զիջենք, բայց ես ուղղակի նոր մտածողության կոչ եմ անում այսօր, նոր, լրիվ նոր մտածողության։ Գիտեք, դրա հակառակի իրավունք մենք չունենք, դրա հակառակի իրավունքից մեզ զրկել են մեր 5000 զոհերը, մեր 10000 վիրավորները, գուցե ավելի շատ են, ես չգիտեմ, նրանք այնքան անբարոյ են, հա, չգիտեմ անգամ ինչ բառեր ընտրեմ, որ թիվն անգամ մեզ չեն ասում, մենք անգամ թիվը չգիտենք, անունները չգիտենք մենք, և մի կարևոր բան կա, ես ինքս երբևէ անիզել չեմ իմացել, երբևէ, ես միշտ համարել եմ, որ անեսկը չար էներգիա է, և մեր ժողովրդական խոսքով ասած, ով անիծում է, դա վերադառնում է իր ենբո մեր անգյորենքով, մի ամբողջ ժողովրդի սովորեցին անիզել, մի ամբողջ ժողովրդի սովորեցին հայուել, հիմա այս պահին էլ կոչ եմ անում, որ մեր այդ մեջի զայրույթը մենք գործ դարձնենք, առաջինը հեռացնենք այսօրվա իշխանությանը, երկրորդը հզոր ընդդիմություն ստեղծենք նոր եկող իշխանությանը, շեշտում եմ, անկախ նրանից, ովքեր կլինեն նրանք, անգամ եթե ազգային ուժերը կգան, նրանց դեմ էլ է պետք հզոր ընդդիմություն ստեղծել, որպեսզի նրանք էլ չբարոյալքվեն, որտեղ եթե չկա հզոր ընդդիմություն, ցանկացած իշխանություն մի օր սկսում է խեղվել և փչանալ։ Մենք պիտի հասկանանք, որ Հայաստանի կառուցման ամենակարևոր, ամենամեծ գրավականը միշտ հզոր ընդդիմություն ունենալն է։ Եվ այս, հենց այս ընդդիմությամբ, և այս
ընդմիությամբ սկսված պայքարով մենք կկառուցենք վաղվա Հայաստանը։ Դա կոչ է անմահներից, ես այսօր այստեղ եմ հենց Մենուայի սանից խոսելու։ Նրանք հրամայում են։ Ես շնորհակալ եմ այս ոգեղեն զրույցի համար, Տիկին Տոնոյան, եւս մեկ անգամ լույս, խնկարկում եւ հիշատակ ձեր հերոս որդու, Արցախի հերոս Մենուա Հովանեսյանի 34-րդ տարելիցին, հիշատակն արդարոց օշնությամբ եղիցի մեր բոլոր հազարավոր նահատակած փաղանգի մարտիկների։ Շնորհակալ եմ։ Զրուցում էի Հայասպետ հիմնադրամի հիմնադիր տնօրեն որդուս հասարակական կազմակերպության նախագահ եւ Արցախի հերոս Մենուա Հովանեսյանի մայր Կարին Տոնոյանի հետ։ Հաջողություն։